բայց մենք Հայաստանի Հանրապետությունում ունեցել ենք նախագահ, որը եղել է տգետ։ Հայերեն լեզվին չի տիրապետել մարդը, ինքը դրա մասին խոստովանել է բազմիցս, իդեպ խոստովանել է ջարդված հայերենով։ Այս վերջերս էլ ինչ որ մի հատ էլի բարակապակցություն էր գրում, ընդամենը երկու բառանոց բարակապակցություն, մեջ 4 ուղագրական սխալ էր արել։ Բայց այդ օրենքով ինքը չի կարող պաշտոնավարել, որտեղ պետական պաշտոնյաների մասին օրենք ասում է, որ նա պարտավոր է տիրապետել։ Պարոն Ալեքսանյան, սա էլ է իրավական դիլեմա, պետք է հասկանալ ինչ ենք անում։